Ամբողջ համացանցով տարածվել է երգչուհի Լիլիթ Կարապետյանի հարցազրույցը։ Երգչուհի եթերում խոսել է մի շարք հարցերի, ըստվում 90-ականների երգարվեստի, անձնական կյանքի և սպարապետի հետ ունեցած հարաբերությունների մասին։ Սպարապետն այսօր ֆիզիկապես մեզ հետ չէ, բայց ես շատ երջանիկ եմ, որ եղել եմ այն եզակի մարդը, ում նա իսկապես սիրել է։ Իսկապես որոշել էինք մեր կյանքը կապել միմյանց հետ, ունենալ գեղեցիկ ընտանիք, անկեղծացել է Լիլիթը։ Այս հաղորդման արձագանքել է սպարապետի բարեկամուհիներից մեկը, վերջինս մասնավորապես գրել է. «Լավ է Լիլիթ, վերջ դուր, ապրիր քո կյանքով և ավելորդ բաներ մի խոսի»։ Նշենք, որ հետևյալ մեկնաբանությանն արձագանքել է Facebook-յան օգտատերերից մեկը, նշելով, որ սպասում էր այդ պատասխանին։